Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես հատուկ կարևոր գործերով ավակնիչը միջնորդություն է ներկայացրել դադարեցնելու Վանաձորի բժշկական կենտրոնի մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքի ավագ բանկաբարձ գինեկոլոգ Դավիթ Շահվերդյանի պաշտոնավարությունը։ Այս մասին առողջապահության ոլորտի պատասխանատուները դեռևս չեն խոսում, նշելով, որ նման որոշման մասին համապատասխան հիմքեր կամ հանձնարարություններ չունեն։ Հիշեցնենք, խոսքը վերաբերում է ծննդկանի մահվան գործին, դեպքի զարգացումները տեսանյութում։ Եթե կա բժիշկ հերթապահ, ես ինչքան հասկանում եմ, նա պետք է տերեղներ։ Ծննդկանի մահվան վերաբերյալ այս տեսանյութը շատերը կհիշեն 2016 թվականի հոկտեմբերի 17-ին բժշկական կենտրոնում ծննդաբերությունից ժամերանց մահացած 32-ամյա ծննդկանի դեպքի կադրերն են։ Դատաբժշկական հանձնաժողովի եզրակացության համաձայն մահվան պատճառը ծննդաբերությունից հետո մանկաբարձ գինեկոլոգների կողմից բժշկական անհրաժեշտ միջոցառումներ ձեռք չառնելն է։ Հետ ծննդաբերական արյունահոսության հիմնական աղբյուր հանդիսացող վնասվածքը այն է արգանդի պատրվածքը չվերականգնելն ու արյունահոսության դադարեցում չկատարելը, ինչն էլ ծննդկանի մոտ հանգեցրել է բարդությունների շարունակական զարգացման և ի վերջո մահվան։ Մեզ առաջ էտ ասեցինք, ասենք կեսարյան արա, չի արել։ Կեսարյան հատման ցուցումներ ծննդաբերությունից առաջ կամ ընթացքում կեսարյան հատման համար ցուցումներ չեն եղել։ Արգանդի պատրվածքը մենք սոնոգրաֆիկ տվյալներով եւ վերջումը կտեսնենք բացառվում է։ Ես ենթադրել եմ հիվանդի ծննդկանի կտրուկ վատացման պատճառներից մեկը կարող է լինել տրոմբոէմբոլիկ բարդություն։ Մենք դեր եզրակացությունը չունենք, դրա համար ես չեմ կարող որևէ բան պատասխանել։ Ծննդաբերություն ընդունած մանկաբարձ գինեկոլոգը, ում ավելի շուտ մեղադրանք էր առաջադրվել 2017 թվականի հոկտեմբերի 18-ին Դիլիջան-Երևան ավտոճանապարհին իր վարած ավտոմեքենայով վթարի է ենթարկվել եւ մահացել, իսկ ավագ մանկաբարձ գինեկոլոգի մեղադրանքն ավելի ուշ է առաջադրվել՝ նույն թվականի նոյեմբերի 10-ին։ Մամուլում տեղ գտած հոդվածներից մեկի համաձայն հատուկ կարևոր գործերով ավագ քննիչ Մնացականյանը միջնորդություն է ներկայացրել դադարեցնելու Վանաձորի բժշկական կենտրոնի մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքի ավագ մանկաբարձ գինեկոլոգ Դավիթ Շահվերդյանի պաշտոնավարությունը։ Քննիչի որոշումն ուժի մեջ կմտնի, եթե դատախազը տա իր համաձայնությունը։ Նոր զարգացումների վերաբերյալ փորձեցինք պարզաբանումներ ստանալ առողջապահական կառույցներից, սակայն պատասխանեցին, որ դեռևս ոչինչ չեն կարող ասել, քանի որ համապատասխան որևէ փաստաթուղթ կամ հանձնարարական չեն ստացել։ Հերմինե Յավրյան, մոլորակ։ Շառնակում ենք թողարկումը։ Ջուրը կթանկանա։ Հայաստանի հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նոյեմբերի 22-ին իստում քննարկվել է Վեոլիա ջուր փակբաժնի տիրական ընկերության կողմից սպառողներին խմելու ջրի մատակարարման եւ ջրահեռացման ծառայությունների մատուցման սակագնի վերանայման մասին հարցը։ Քննարկելով վերանշված հարցը, հանձնաժողովը որոշել է խմելու ջրի մատակարարման եւ ջրահեռացման մարածաղ ծառայությունների մատուցման գումարային սակագինը սահմանել 191.414 դրամ, նրա ռեալ ավելացված արժեքի հարկը։ Ընդունված որոշումն ուժի մեջ մտնի 2018 թվականի հունվարի 1-ից։ Բարի լուրեր էլ կան, անդրադառնանք ձեռք մեկներ եղբորոտ նախաձեռնությանը։ Լոռու մարզում ապրող շուրջ 20 ընտանիք վագոնտնակներից տեղափոխվել է ապահով քարե բնակարաններ։ Տերսեպու արքեպիսկոպոս Չուլջյանի օրհնությամբ եւս մեկ բնակարանն էլ կկառուցեն Վարդավլուր համայնքում, որ փուլում են աշխատանքները, ներկայացված է տեսանյութում։ Վարդաբլուր համայնքի Ժամիթաղում Պապոյանների 5 անձից բաղկացած ընտանիքը 8 տարուց ավելի ապրում է տնակում։ Մեկ սենյականոց այս տանիքի տակ հասակ են առնում 3 մանկահասակ երեխաներ։ Առաջնեկը 8-ամյա որդին է, որը դասերին զուգահեռ հասցնում է ջանասիրաբար օգնել հորն ու հորեղբայրներին, չի մոռանում նաև քույրերի մասին հոգտանել։ Թեև Պապոյանների գերդաստանի 3 եղբայրներից 2-ն ունեն բնակարանի խնդիր, այնուամենայնիվ տարիների վեր կցվել են եկեղեցաշինության գործին։ Բոլորովին վերջերս եկեղեցին էլ վարձահատույց է եղել բարեսեր ընտանիքին։ 3 տղա ունեի, մեկին ոնց որ տուն եմ տվել, ես 2-ն էլ դրնային, դոմիկը մեր են, մեկը տնպահա։ Երբ ի սկզբանե նշանակվեցի Վարդաբլուրի Սուրբ Աստվածածին եկեղեցու հոգևոր հովիվ, Մասիս Պապոյանը եւ իր 2 եղբայրները անընդհատ ինձ աջակից եղան եկեղեցու վերանորոգման բոլոր աշխատանքներին, անշահախնդիր, կամավոր սկզբունքով, եւ իրենց բնակարանային խնդիրը շատ սուր է, որովհետեւ 3 անչափահաս մանկահասակ երեխաներ ունեն։ Նրա ընտանիքում երեխաները ունեցել են առողջական խնդիրներ տոմիկային պայմանում բնակվելու ժամանակական ընթացքում, բազմաթիվ անգամ հիվանդություններ են երեխաները ձեռք բերել, նորածին երեխան թոքաբորբ տարավ, Մասիսը տարավ բուժեց։ Այդ ամեն ինչ հաշվի առնելով Տեր Մերժանի հետ դիմեցինք սրբազանին եւ մերժում չստացանք։
սրբազան հայրը տնայս կատարեց և տեղում ծանոթացավ, որ իսկապես խնդիրը շատ սուր է դրված։ Հայ առաքելական եկեղեցու գուգարաց թեմի և բարերարների աջակցությամբ ընտանիքին մեկ ամիս առաջ հատկացվել է շուրջ 5000 ԱՄՆ դոլարին համարժեք շինանյութ սեփական հողում իրենց ձեռքերով իրենց տունը կառուցելու համար։ Հոգևորական ու աշխարական, բարեկամ ու հարազատ աշխատանքներին գծվել են նաև հարակից համայնքներից։ Բոլորիս է գոհեմ, տան այդ շինանութը բոլորը իրանք են տվել սրբազանի միջոցով, մեր տեր հայր միջոցով բոլորն օգնել է։ Որոշ ժամանակ առաջ այստեղ Մասիս Պապոյանը հիմնակարեր էր դրել, այժմ դրանց վրա կանգնեցվել են տան պատերը, սենյակներն առանձնացվել են միջնապատերով, հիմա էլ կապում են տան տանիքը։ Աստծո կամք բնակարանամուտը կլինի հաջորդ տարի։ Սարքել էի մի փոքրիկ առաջին, այդ էլ չէի կարող ավարտեմ։ Օգնեցին, մյուս տարի ուզում եմ կայնամ, ինչքան աշխատեմ ես էլ, անենք այդ գործը պրծնենք։ Իհարկե մենք չենք հավակնում, որ այդ 5000 ԱՄՆ դոլարով կարող ենք տունը ավարտյուն տեսքի բերել, այնպես որ բնակեցվի, բայց մենք տանիքը կծածկենք այս տարի։ Առաջ աստված կգտնվեն այլ բարերարներ, թե չեն գտնվի, մյուս տարի մենք վստահ ենք, որ Աշնանը Մասիսը իր ընտանիքով կտեղափոխվի այս նոր տուն։ Այս ընտանիքները հայրենիքին կարչում են նաև տան միջոցով, եթե ունեն տուն, ուրեմն նաև գիտեն, որ հայրենիք ունեն, հայրենիքի մի փոքրիկ մասը իրենց փոքր տունն է։ Իմ տունն իմ ամրությունն է, ժողովրդական իմաստությունը չի սխալվում, այն հողին, որտեղ տուն ու արմատներ է գցում մարդը, այնտեղ էլ կառուցում է հայրենիքն ու ապագան։ Եղբորը ձեռք մեկնելու բարի գործի արդյունքում հերթական հայ տուն կառուցվում է իր հայրենի հողի վրա վաղվա օրվա հույսով ու ամուր հայրենիք կառուցելու հավատով։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ, Վարդաբլուր։ Առողջապահության ոլորտից Նորմետ բժշկական կենտրոնը շարունակում է այցելուներին ներկայանալ նոր ծառայություններով, մշտապես ներմուծելով նորագույն սարքավորումներ, բացի այդ բժիշկների մի մասը յուրաքանչյուր շաբաթ ժամանում է մայրաքաղաքից։ Հերթական կաբինետի առաջարկներն ամփոփված են մեկ տեսանյութում։ Ինչպես Նորմեդի մյուս կաբինետները, ֆոտոէպիլացիայի կաբինետը ևս հագեցած է նորագույն սարքավորումներով, այժմ մազահերացումը կարելի է իրականացնել անցավ և հիմնովին, այդ մեթոդներից մեկը հենց ֆոտոէպիլացիան է։ Սա միջամտություն է, որը իրենից ներկայացնում է հզոր լույսի ազդեցություն մազարմատի և մազի պիգմենտի վրա։ Ի տարբերություն այլ մեթոդների, ֆոտոէպիլացիան ունի մի շարք առանձնահատկություններ։ Նախ այն ազդում է մազի լայն գունային սեկտորի վրա, այսինքն Նորմեդում կարելի է ազդել գործնականում բոլոր տեսակի մազերի վրա, բացառություն են կազմում սպիտակ մազերը։ Երկրորդ հերթին ֆոտոէպիլացիան մազարմատի վրա ազդելու բավականին անցավ մեթոդ է, և երրորդ հերթին այն ցածր ինվազիվության մեթոդ է, հետևաբար վարակներ փոխանցելու հավանականությունը հասցված է զրոյականի։ Նորմեդում հետևում են բոլոր կանոններին և տեղեկացնում են, որ պրոցեդուրայից երկու շաբաթ առաջ չի կարելի ընդունել արևային լոգանքներ և այցելել սոլյարի։ Նշենք նաև, որ Նորմեդում ֆոտոէպիլացիայի պրոցեդուրայից հետո այրվածքներ չեն առաջանում։ Սարքը, որը օգտագործվում է այս կաբինետում, ունի նաև ֆոտոերիտասարդացման համակարգ, որը շտկում է նաև հետևյալ խնդիրները. ակնե, գերյուղոտ մաշկ, պիգմենտային բծեր, կուպերոս, մանր անոթների լայնացում, անոթային աստղիկներ, թորոշմած մաշկ, կնճիռների առաջացման կանխում, լայն ծակոտիներ, մաշկի կայուն կարմրություն և արևային կերատոս։ Հակացությունները լինում են հարաբերական և բացարձակ, հարաբերական հակացություններն են հղիություն և լակտացիայի շրջաններ, իսկ բացարձակ հակացությունների մեջ մտնում են դեկոմպենսացված շաքարային դիաբետը, սրտի իշեմիկ հիվանդությունները, քրոնիկ հիվանդությունների սրացման ստադիաները, մաշկի չարորակ նորագոյացությունները և մաշկի տվյալ հատվածի վնասվածքները։ Լավագույն արդյունքի հասնելու համար պետք է անցկացնել ֆոտոէպիլացիայի պարբերական կրկնվող կուրսեր, որոնց թիվը տատանվում է 6-12-ի սահմաններում։ Պրոցեդուրաների քանակը կախված է մաշկի տեսակից, մազերի քանակից, մաշկի մշակվող հատվածից և տվյալ անձի մաշկի ինդիվիդուալ առանձնահատկություններից։ Պրոցեդուրաների միջև ընկած ժամանակահատվածը չպետք է գերազանցի 2-3 շաբաթը։ Լավագույն արդյունք ստանալու համար չի կարելի բաց թողնել պրոցեդուրաները։ Հատկանշական է, որ 5 կանոնավոր պրոցեդուրաներից հետո պացիենտների 95%-ը նշում են, որ մազերը իսպառ վերանում են։ Ֆոտոէպիլացիան համարվում է մազահեռացման ռադիկալ մեթոդներից մեկը, սրան էլ գումարվում է Նորմեդի պրոֆեսիոնալ մոտեցումը և ցանկալի արդյունքը պատրաստ է։ Սարգիս Գոգորյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։
Թողարկման այս հատվածում Blitz News մոլորակի լրագրողական թիմի կողմից։ Իրաքյան Քրդստանի Փեշմերգայի հարցերով նախարարությունը հայտարել է, որ մինչ օրս որևէ համաձայնության չի հասել Բաղդադի հետ բանակցություններում։ Քրդստանում այս պահին բոլոր ռազմական գործողությունները դադարեցված են, նոր բախումներ չեն գրանցվել և լարվածությունը զգալիորեն նվազել է։ Բրիտանիայի թագուհի Էլիզաբեթ II-ն աշխարհի առաջնորդների շրջանում հերթական ոչ պաշտոնական տիտղոսն է ստացել։ Զիմբաբվեի նախագահ Ռոբերտ Մուգաբեի հրաժարականից հետո նա պաշտոնապես դարձել է աշխարհի ամենատարեց ղեկավարը։ Իսպանիայում մոտ 500 ներգաղթյալի են ուղարկել տեղական նորակառույց բան, նշելով, որ ներգաղթյալների համար նախատեսված ճամբարներում տեղ չկա։ Աֆրիկացի ներգաղթյալների մեծ մասին տեղավորել են իսպանական Արչիդոնա քաղաքի բանտում, որը վերջերս է կառուցվել, տեղեկությունը հաստատվել է երկրի ներքին գործերի նախարարության կողմից։ Երկրում գործող մի շարք իրավապաշտպան կառույցներ, սակայն, ահազանգել են, որ նմանքայն անընդունելի է։ Սաադ Հարիրին Սաուդյան Արաբիայում գտնվելու ընթացքում Լիբանանի վարչապետի պաշտոնից հրաժարական տալուց և Լիբանանում քաղաքական ճգնաժամ առաջացնելուց հետո առաջին անգամ վերադարձել է Բեյրութ։ Ավելի վաղ Հարիրին Կահիրեում հանդիպել է Եգիպտոսի նախագահ Աբդել Ֆաթա Ալ-Սիսիին։ Հանդիպումից հետո Հարիրին հայտնել է, որ կհայտարարի իր քաղաքական դիրքորոշման մասին Լիբանանում։ Սինյալներից սիրիական Հալեպի ազատագրումից հետո առաջին անգամ քաղաքի հին մասում բացվել է Խալան Ջուրմունկ պատմական փակ շուկան։ Խալան Ջուրմունկը, որը Հալեպի ամենախոշոր շուկաներից մեկն է, կառուցվել է 16-րդ դարում։ Կամերուկը միացել է Դահիշ Ահաբեկչական խմբավորման դեմ պայքարում ԱՄՆ-ի գլխավորած միջազգային կոալիցիային, դառնալով այդ միավորման 74-րդ անդամը։ Հակադահիշյան կոալիցիան կազմավորվել է 2014 թվականի սեպտեմբերին։ Դրա կազմի մեջ են մտնում Ամերիկայի, Եվրոպայի մերձավոր արևելքի, Ասիայի, Աֆրիկայի երկրները։ Խաղաղ օվկիանոսում ճապոնական Օկինավա կղզուափերին կործանվել է ամերիկյան ռազմածովային ուժերին պատկանող ինքնաթիռը։ Ինքնաթիռը շարժվելիս է եղել դեպի Ռոնալդ Ռեյգան ավիակիր, որն այժմ գտնվում է խաղաղ օվկիանոսի այդ տարածքում։ Հայտնի է, որ ինքնաթիռում 11 մարդ է գտնվել։ Չինացի զինվորականները մշակել են Վիեն 18 լողացող տանկը Չինաստանի։ Կորպորացիայի ռազմական տեխնիկա ստեղծողները հայտարարում են, որ իրենց տանկը կարող է զարգացնել ժամում մինչև 65 կիլոմետր առավելագույն արագություն ցամաքում, իսկ ջրում այս նմուշը կարող է շարժվել ժամում մինչև 30 կիլոմետր արագությամբ։ Ձմեռն այսօրվանից մտնում է իր իրավունքների մեջ։ Գլխավոր հարցը, որքանով է պատրաստ հասարակությունը ջերմաստիճանի նվազմանը, հարցերին պատասխանել են ֆանածորցիները։ Հլավոր ոչ։ Եվ անակն գալեր առաջին ձյունը։ Առաջին ձյունը շատ մեծ անակն գալեր մեզ համար։ Իսկ ինչ ենք անելու։ Հա, պեչք ենք առելու, գազ ուզած։ Չէ։ Այսինքն ձյունը ուրախեցնող էր, թե։ Ուրախեցնող էր։ Չէ։ Հա, այդ կոմով հա պատրաստվում եմ։ Ոնց պատրաստ եք ծառանը։ Ես ամառվանից եմ պատրաստ։ Այսինքն արդեն անցել եք։ Լարի, ո՞րն է խոր։ Ծմրանը։ Ինչ որ չափով հա։ Հա, չէ, ջերուցում չէ, էլեկտրական պլիտա է այդա։ Դանով։ Ճիշտ ասած, հա, խնդրեմ չունենք ծմրան հետ կապված։ Չէ, չկա։ Ինչով եք պատրաստում ջարդը։ Գազով։ Գնել ենք փայտ, փայտ ենք վառելու սեփական տունը։ Մի քիչ կարտոֆիլ, տենց նման բաներ, մի քիչ ենք պատրաստել։ Ճիշտ ասած, ֆինանսականը այդքան շատ չի, ինչպես գիտեք, մեր երկրում այդ շատ լուրջ խնդիր է ազիշան։ Անցած տարի շատ քիչ ծմեր էր, այս տարի չեմ կարող ասել։ Փոքր շատ է։ Այսինքն կիսատ բրատ։ Եվ շարունակում ենք պատրաստվել, հոյսպես չենք ամբողջ ծմեր անցկացնելու։ Ջերուսման հետ կապված արդեն ծմեր ջերուսման։ Այո։ Գազ։ Իսկ կարտոֆի պահածոներ։ Այդ դա ենք կիսատ թողել։ Չէ, ինչո՞վ պատրաստվենք։ Ամադողերը արդեն։ Չէ, չունենք։ Իսկ երբ եք պատրաստվում։ Լավ, որ փող եղավ։ Բայց ամեն դեպքում արդեն ձյունը տեղացել է, ես պետք է, չէ՞, անցնել։ Դե պետք է, պետք է։
դա վարորդից էլ է, մենք ամառային պակրիշկով էլ ենք, այս բարտարբերություն չկա։ Հարց նաև Վանաձորի քաղաքապետարանին, արդյոք պատրաստ են ձմեռային պաշտպանություն իրականացնել։ Իհարկե պատասխանատուններն այս հարցին դրական պատասխան են տալիս, սովորության համաձայն, բայց սովորաբար այլ պատկերի են կականատես լինում. վթարներ, խցանումներ, փակ ճանապարհներ, կոտրվածքներ եւ այլն, ունեցածի խոստումների ու ակնկալիքների մասին տեսանյութում։ Ձմեռային այս տարվա պաշտպանությունը Վանաձորում գիրականացնի Վանաձոր ցանմաքրում կազմակերպությունը։ 2016-ի դեկտեմբերին հայտարարված մրցույթի շահողը 5 միլիոն դրամի դիմաց աշխատանքները կիրականացնի մինչև դեկտեմբերի 31-ը, իսկ հաջորդ տարի սկզբի համար կրկին 1 տարով պայմանագիր կկնքվի արդեն այս տարի։ Դեկտեմբերին կհայտարարվի նոր մրցույթը, ինչպես հավաստիացրին համայնքապետարանից պայմանների փոփոխությամբ։ Ձմեռային պաշտպանություն իրականացնող կառույցն ունի ձյան առաջնային մաքրման և աղատրման համար նախատեսված տեխնիկա։ Կոմունալ տնտեսության, բնակֆոնդի և համատիրությունները համակարգող բաժնի ղեկավարի հավաստմամբ սպասարկող կազմակերպությունը պատրաստ է կատարել իր առաքելությունը։ Այս պահին ունենք կուտակած և աղ, և ավազի և աղի խառնուրդ, պատրաստ ենք, շահած կազմակերպությունը ունի 2 զիլ մակնիշի մեքենա, 2 փոքր և 2 մեծ մոտոբլոկներ ունենք և նաև արդեն իսկ նեցու կազմակերպության մեր բալանսում գտնվող փոքր տրակտորները, դրանց դիմացի մակրող հատվածները տեղադրված են, նրանք նույնպես պատրաստ են։ Համեմատականներ տանելով նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ արձանագրում ենք, որ հատկացված բյուջետային միջոցներն էլ, սպասարկող ձեռնարկությունների տեխնիկան էլ անփոփոխ են մնացել։ Միայն թե բախտի բերմամբ, թե աստծո բարեհաճությամբ ձյունն այս տարի ուշ սկսվեց։ Ձյունը անմիջապես տեղալումպես պետք է մաքրվի, որպեսզի շերտ-շերտ ինքը չսարցակալի և բարձրանա, հետո նման խնդրի առաջ կանգնի։ Հուսանք այս տարի ձմեռն ավելի մեղմ կլինի, պաշտպանությունն ավելի կազմակերպված և չենք ունենա կոտրվածքների և վթարների նախորդ տարվա աննախադեպ վիճակագրությունը։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Խոսեցինք ստեղծված իրավիճակի մասին, այժմ անդրադառնանք կանխատեսումներին։ Անի Անդրեասյանն է ամփոփել օտարերկրաբանների ոչ այնքան հուսադրող եզրակացությունները։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն։ Եղանակի տեսության աջակիցն է Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում առկա մթնոլորտային հզոր ճակատը պայմանավորված է հիմիշեքրական ծովից եկող 15 աստիճան ջերմային տաք հոսանքի և Բարենցի ծովից եկող 10 աստիճան սառը հոսանքի բախմամբ, հենց հանրապետության տարածքում։ Նոյեմբերի 23-ի և 24-ի գիշերը շրջանների զգալի մասում, իսկ ահա 23-ի և 24-ի ցերեկը Լոռիում, Տաուշում, Սյունիքում և Արցախում սպասվում են տեղումներ։ Լեռնային և նախալեռնային գոտիներում ձյան տեսքով, հովտային գոտիներում ձնախառն անձրևի տեսքով։ 25-ից 27-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիսային 3-ից մինչև 8 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 23-ից 26 աստիճանաբար կնվազի 12-ից 15 աստիճանով։ Լոռու մարզում տեղումներն ավելի պասիվ կլինեն, բայց ջերմաստիճանը կպահպանվի ցածր։ Դաշտում կդիտվի 9 աստիճան ցրտից մինչև 1 աստիճան տաքություն։ Առավոտը կբացվի պարզ կամ, սակայն կեսօրին կդիտվի անպամացություն, իսկ երեկոյան տեղումներ ձյան տեսքով։ Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 3 աստիճան ցուրտ, ցերեկը 6 աստիճան տաք։ Այստեղ նույնպես եղանակը կեսօրից հետո կփոխվի անպամացությամբ, բայց տեղումներ չեն սպասվում։ Սպիտակում կգրանցվի 9 աստիճան ցրտից մինչև 2 աստիճան տաքություն։ Չնայած պայծառ առավոտին, կեսօրին և երեկոյան եղանակը կլինի մռայլ, կեսօրից հետո հնարավոր են նաև տեղումներ ձյան տեսքով։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի գիշերը 8 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան տաք։ Գիշերն ու առավոտյան տեղումներ չեն սպասվում, կեսօրին կտեղաթեթև ձյուն, որը երեկոյան արդեն կդադարի։ Վանաձորում նոյեմբերի 23-ին կգրանցվի 5 աստիճան ցրտից մինչև 5 աստիճան տաքություն։ Առավոտից մինչև երեկո երկինքը ծածկված կլինի ամպերով, բայց տեղումներ չեն կանխատեսվում։ Մայրաքաղաքում սպասվում է 0-ից մինչև 8 աստիճան տաքություն։ Ամբողջ օրվա ընթացքում եղանակը կդիտվի անպամացությամբ, տեղումներ հնարավոր են միայն ուշ երեկոյան, ցնախառն անձրևի տեսքով։
Հայաստանի Հանրապետության միջպետական և հանրապետական նշանակության բոլոր ավտոճանապարհները բաց են։ Անվտանգ երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհներին կատարվում են շուրջօրյա մաքրման և աղով ավազով մշակման աշխատանքներ։ Վթարներից, պատահարներից, խցանումներից և արտակարգ իրավիճակներից խուսափելու նպատակով նախարարությունը վարորդներին հորդորում է երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով։ Իսկ ահա Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Տեփանց Մինդալլարց ավտոճանապարհը փակ է բեռնատար մեքենաների համար։ Այսօր այսքանը եղանակի մասին, իսկ ձմեռն իր հեքիաթն արդեն սկսել է։ Ցտեսություն։